Մատենադարան Գանձեսար գիտամշակութային կենտրոնն Արցախում գործում է ոչ միայն որպես թանգարանային համալիր, այստեղ գիտաժողովներ են անցկացվում, քննարկումներ, հերթական շնորհանդեսին նույնպես աղբյուրագիտական բացառիկ արժեքով գրքեր են ներկայացվել։ Ստեփանոս Երեց 1000 ջրի բեցու հանգիտագիրքը, նվիրված լինելով 17-րդ դարի երկրորդ կեսի և 18-րդ դարի Իրանահայ համայնքի պատմությանը, կարևորագույն տեղեկություններ է պարունակում նաև հարևան երկրների, Աֆղանստանի, Հարավային Կովկասի երկրների, հատկապես Վրաստանի պատմության վերաբերյալ։ Հանգիտագրքի շնորհիվ հայ պատմագրությունը հարստացավ ևս մեկ սկզբնախբիրով, դառնալով Առաքել Դավրիժեցու պատմության շարունակությունը։ Գրքի բնագիրը պատրաստել և աշխարհաբարի են փոխադրել մայր Մատենադարանի ավագ գիտաշխատողները։ Այն հրատարակվել է Թեհրանի Փերիո կրթասիրած միության վարչության նախաձեռնությամբ ու Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Արցախի Հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարարության աջակցությամբ հրատարակվել հայկական կազմարարության Արցախ ՈՒՏԻԿ դպրոցի գիրքը։ Պատմական գիտությունների թեկնածու Արմեն Մալխասյանը Մատենադարանի ծրագրերի հավաքածուի հիման վրա է ներկայացրել հայկական կազմարարության Արցախ ՈՒՏԻԿ-ի դպրոցը, որը գործել է հենց Գանձասարում և որի հմուտ վարպետները մեծ համբավ ունեին։ Ոչ միայն գիտնականների համար, նաև լայն ընթերցողների համար կարևոր է, որ տեղյակ լինեն, թե ինչ հետազոտությամբ մանրակրկիտ պեղումների շնորհիվ կարողացանք բացահայտել այդ դպրոցում գործած վարպետների, ովքեր հոգևորականներ են եղել, բոլորովին զրոյական վիճակից։ Նման իրադարձությունները Մատենադարանի տնօրենը կարևորում է նաև քաղաքական տեսանկյունից։ Արցախը ներկայացնել որպես ուրեմն ոչ թե պարզապես ինչ-որ մի ռազմականացված գոտի, այլ որպես լիարժեք մի երկիր, որտեղ ապրում է խաղաղասեր ժողովուրդ և մի ժողովուրդ, որը ստեղծագործում է, արարում է և նաև զարգացնում է գիտությունն ու մշակույթը, հիմնվելով իր նախնիների դարավոր ավանդույթների վրա։ Մատենադարանի հյուրերն այսօր դատարկաձեռն չէին, անվանի ճարտարապետ Ստեփան Նալբանդյանը Գանձասար Մատենադարանին է նվիրաբերել 1912 թվականին Շուշիում հրատարակված Ղարաբաղ թերթի ամբողջական հավաքածուն և մի շարք այլ արժեքավոր ծրագրեր։ Արցախի թեմակալ առաջնորդ պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանն ու կրթության, գիտության և սպորտի նախարար Նարինե Աղաբալյանը Գանձասար Մատենադարանի ստեղծման ու զարգացման աջակցելու համար արժանացել են Մատենադարան հուշամեդալի։ Գանձասարի Մատենադարանի ստեղծումը շատ կարևոր քայլ էր, իսկապես վերստեղ ստեղծելու այն միջավայրը, որը ծնունդ է տալիս հենց հոգևոր և պատմամշակութային արժեքների։ Մեր գիտաշխատողները, գիտնականները պեղում մեր պատմության խորքերից վեր են հանում մեր ժառանգության տարբեր շերտերը։ Վահան Տերղևոնդյանը շնորհակալագրեր է հանձնել Մատենադարանի աշխատակիցներին ու Թեհրանի Փերիո կրթասիրած միության վարչությանը, իդեմս Գասպար Ամիրխանյանի։ Այսօր հայտարարվել է Գանձասար Մատենադարանի նոր կարգավիճակի մասին, այն գործելու է որպես հիմնադրամի վերակազմավորված մայր Մատենադարանի մասնաճյուղ։